Երևանի քաղաքապետարանում կայացած աշխատանքային հերթական խորհրդակցության ժամանակ քաղաքապետ Տարոն Մարգարյանն անդրադարձել է նախորդ օրը Մայրաքաղաքի Դավթաշեն վարչական շրջանում կատարված ապօրինի ծառահատման դեպքին։ Շուրջ 23 ծառեր գիշերով կտրել են եւ մենք պետք է հետեւական լինենք բնապահպանության վարչության հանձնարարական Դավիթ Հաշեմ վարչական շրջանի ղեկավարին հանձնարարական առաջարկում եմ Երևան քաղաքի դատախարությանը, Երևան քաղաքի ոստիկանությանը, մենք հետևողական պետք է լինենք, մինչև վերջ հետևենք, գտնենք եւ պատասխան պետք է տանք։ Ոչ թե միայն վարչական դուժի ենթարկելով, այլ օրենքը հստակ է, այն արդեն իրավապահ մարմինները թող զբաղվեն, թե ինչ պատիժ է հասնում նման դեպքերում, բայց մենք պահանջելու ենք, որ ամենախիստ պատիժը լինի։